մատորից առաջ ռեժիսոր Կբեյանը մեր գրիմյորին ա ձեն տալիս։ Մարիա, Մարիա, բան։ Հա, հա, հիշում եմ։ Ասում եմ ինչ ա եղել, փայլում եմ, բան, դե լարված ես, առաջի օրն ա, բան, ասում եմ կարող է լարվածությունից, ասեմ քրտնել եմ կամ բան, դեմքս ա փայլում, ասում եմ ինչը փայլում եմ, հա, բան եմ, ասում եմ չէ, չէ, գա գլիցերին կաթ, ասում։ Արա գլիցերինը ոնց որ կիսլատա։ Բայց ասես պետք չի։ Ասեցի ինչ, ասեց գլիցերին, ասեցի գլիցերինը ինչ ենք անում, ասեց դե որ լաց ես։ Լաց ես։ Ասեցի այսինքն, ասեց որ կաթաստում են, մռմռում ա, Արցունք ա գալիս։ Հա, արցունք ա գալիս։ Ասեցի պետք չի։ Ուֆ։ Ասեց ոնց պետք չի։ Կբեյանն էլ ոնց որ այդտեղ բան եղավ, էլի, այդպես Էս ով ա։ Հա, էս ով ա, ասեց։ Եզակի արտիստներից ես տես բան չեմ տեսել։ Ասեցի պետք չի, ասեց հաստատ վստահ ես, ասեց ստոպ չտանք։ Ասեցի հա դուք մատոր տվեք, սկսենք, էլի, ոնց որ շատ էր արդեն ձգվում բան, ասեց օքեյ, հարց չկա, մատոր, տենց սկսեցինք ես ու Գևը տեսարանը, հեռախոսը բան, վերցնում եմ, զանգում եմ մամային ու սկսում եմ լացել։ Արցունքով լացում ա։ Սկսում եմ լացել, այդ ընթացքում տեքստն եմ ասում, բան, ստոպ։ Ու կարմրում ա, էս։ Կարմրում, լացում ա։ Սենց արեց, Վահե ջան, ասեց։ Մի հատ էլ։ Գիտես չէ՞ որ ես նույնը պետք է երկու անգամ է խաղաս։ Հա։ Крупный план։ Հա, ասեցի ինչի ինչ լավ չէր։ Դե ես չմտածեցի որ Մի հատ էլ պիտի ռակուրս крупный փոխվի, պլան, բան։ общий բան, կամերան երկու հատ կամերա էր բան։ Ասեցի ինչի համար վատ ստացվեց, հա, բան։ Ասեց չէ, ուղղակի ասեց բաներ, կադրեր պետք է վերցնենք։ Ես տես մի ժամ լացել եմ։ Դոշը թրջել էր, էլի արդեն։